Ողջույն բոլորին, ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք։ Ողջույն բոլորին։ Ու ինչպես միշտ ցանկանում ենք, որ լավ լինեք։ Այս անձրևոտ, մռայլ, անհամ եղանակին մենք սուրճ չունենք, ժողովուրդ։ Ունենք, բայց այդ սուրճից համ եմ առնում, չգիտեմ ինչի։ Հիմա դուրս եկանք, ասենք գնանք մեր մոտակա խանութ կա մի հատ Lidl, մի հատ Lidl ունենք։ Այդ Lidl-ը հաճախ չեն գալիս, ճանապարհ այդքան հաճելի չի, սենց նեղ փողոցներ, բայց այս անգամ ոնց որ միշտ ճանապարհով դու եկար։ Մարդ ենք ման գալիս, դենանք կողմ ես մի բաժակ կոֆե մտախոզում։ Ընկել ենք անձրևոտ փողոցներով, մարդ ենք ման գալիս։ Մի խոսքով, այդ Lidl-ից սուրճ վերցնենք, մեկ էլ մի հատ ուրիշ խանութ կա, արագ պետք է մտնենք, մի քանի հատ մանր մի բան կա, էդի վերցնենք ու գնանք տուն։ Էդի չէ, էդի փակ ա, մեր մոտինը փակվել ա։ Այն մյուսն էլ ա մոտիկ։ Ու գնանք տուն, գնանք տուն, եթե Սամոյին ու Էլենչոյին կարողացա բռնացնեմ ու տունը պահեմ, ուրեմն միասին ինչ-որ մի բան կպատրաստենք։ Իրանք շատ էկլեր են սիրում, ճիշտն ասած, ու հոլովակը, որ տեղադրել էի էջում, դա հին հոլովակ էր։ Ուղղակի, քանի որ բոլորը միշտ հարցնում են բաղադրատոմսեր, ասեցի լավ, թարմացնեմ մի հատ, որովհետև լինում ա, որ հոլովակը շատ ամիսներ առաջ եմ տեղադրած լինում ու շատ շատերը չեն տեսնում, չեն ոնց որ ման գալիս, կամ մտածում են չունեմ ես այդ բաղադրատոմսը, դրա համար տեղադրել էի, բայց հավեսի ինգանք, մենք էլ ենք էկլեր ուզում, մենք էլ ենք մարդ։ Հիմա գնանք տուն, եթե Սամոյին Էլենին բռնացինք, միասին կպատրաստենք, համ էլ իրանց կսովորացնեմ էկլեր թխել։ Քանի որ իրանք Սամոն հատկապես էկլեր շատ-շատ է սիրում, եփովի կրեմով։ Ուրիշ կրեմով չի սիրում։ Մենք էլ հասանք ես մեր մոտի Lidl-ը։ Մեր մոտ չի, բայց համեմատաբար այն մյուսին ավելի մոտ է։ Ու դուրս անձրև ա, ու ես ոչ զոնտիկ եմ վերցրել, ոչ վերխ եմ հագել։ Լրիվ չափերս անցել եմ։ Ժողովուրդ, մենք Lidl-ից հելանք, շատ արագ առևտուր էր, դրա համար որոշեցի չնկարեմ։ Միս ունկա առևտուր։ Ընդամենը այս անգամ միս ունկա, հաց, մաց, կոֆե, անձեռոցիկ, սենց մանր ուներ, մեկ է մառոժնի։ Հիմա գնանք արդեն այն մյուս խանութը, ժուրնալն եմ վերցրել, տենամ ինչ կա։ Lidl-ում ինչ նորություն են ստանալու, հետաքրքիր բան կա, արժի գալ, թե չէ։ Անձրև ա, օխոքին մորդ կար, գժանոց էր խանութը, գժանոց էր, փակվելու վրա էր, մարդիկ լցվան, չհաշված, որ կասան էլ խնդիր էր եղել, բան էր անում նորից, հայերեն չգիտեմ, ռուսերեն перезагрузка, ֆրանսերեն redémarrage։ Մի խոսքով, կեսը ներվայնացան, թողին գնացին։ Միշտ տենց ա պրոբլեմա ալնում։ Մոտիկացա, ասում եմ, խնդիրը երկար ա տևելու, թե բան ա անում, ուղղակի redémarrage անում, перезагрузка։ Ասում ա, պերակ перезагрузка անում, ասի դե ոնց կկանգնենք, կսպասենք։ Ես զարմանում եմ, գիտեք, չէ, ժողովրդի վրա։ Իրոք զարմանում եմ։ Չգիտեմ Հայաստանում կամ ուրիշ երկրներում ոնց ա, բայց ստեղ մարդիկ համբերություն չունեն, մեծ մասը համբերություն չունեն։ Մի քիչ որ մի խնդիր ա լինում կասայում, խառնվում են իրար, ներվայնանում են, ոնց որ աշխարհը շուռ ա եկել։ Ասենք չեն հասկանում, որ էդի մարդ չի, ռոբոտ ա, ու նենց չի, որ մարդուն կարաս ասես դե շուշուտ արագացրու։ Ինքը իր ժամանակը պետք ա վերցնի ու դու ինքնըստինքյան ունես տարբերակ, կամ սպասում ես ընտրություն, կամ տեղափոխվում ես ուրիշ կասա, օքեյ, բայց ոչ ներվայնանալը, ոնց որ դու աշխատողին այդ պահին ավելի սենց ստրեսի ու ներվային ինչ-որ բանի մեջ ես գցում, որովհետև տեղից աշխատողը մեղավոր չի ու աշխատողը հաստատ ցանկություն ունի արագ բոլորին անցկացնի ու հերթը չտենա։ Մի խոսքով, կանգնեցինք, ավելի լավ չնայած, մի երեք, երկու հոգի մեր դեմից թողին գնացին։ Ոչինչ, եղավ դուրս եկավ նույնը, ինչ որ կանգնեինք հերթը։ Այսպես ժողովուրդ, Արմենը ծխում ա։ Եկեք միասին ժուրնալը նայենք հələ։ ժողովուրդ, Lidl-ի ժուրնալը։ Բերեք միասին նայենք։ Դենենք ինչ կա մեջը, ինչ են ստանալու։ Մանդարին, կիլոն 1,97, մանգո, Prenons la route en passant par A43. հատը 98 սանտիմ, 98 եվրո։ Կուկուրուզ են ստանում։ Բայց քաղցր է, ստեղի կուկուրուզները ոնց որ պեսոկով ջրածել են, պեսոկա ջրով։ Վարունգը էժանանում է 83 սանտիմ։ Ստեյք չենք ուզում։ Կրիվետկա կարելի առնել, էլի էժանանում է։ Tournez à droite. Պիցցայի խմոր։ Սենց նկարած է ցույց տալի, բայց սենց խմոր չի կարալ լինի այս պիցցայի խմորը։ Սուտ է, սուտ է։ Ա, Արմենի յոգուրտներն է էժանանում։ Երկրորդի մինուս 30%։ Ֆետա պանիրները։ Հետաքրքիր է։ Կարելի է գալ ամսի 7-ից 13-ը։ Սոկեր, մառոժնիներ, խմիչքներ։ Tournez à droite sur rue de Beauvaisis. Puis tournez à gauche sur Բավականին avenue Jean Jaurès. Էժանացումներ ա լինելու։ Կարելի է գալ։ Ամերիկական Lidl-ը ունի սենց բաներ, որ ամեն ամիս կարող է ինչ-որ մի երկրի ապրանք բերի։ Ներող եղեք, Արմենը կշռում ա մի քիչ։ Օ, ֆիստաշկան 5,74, սրանք լավն են, համով են։ Այս սրանք Ալյոնան ա սիրում։ Սպիտակ նրբ երշիկներ։ Կարելի ա գալ գնել։ Այսօր չկար, աչքովս չընկավ։ Ծաղիկներ են ստանում։ Մի քանի րոպե ա, 18։ Okay, սա այգու բաներով։ Մեզ հետաքրքիր չի, մեզ աղջիկներիս անկողին են ստանալու։ Հեծանիվ մենք չենք քշում։ Չենք քշում, բայց ունենք մի հատ հեծանիվ։ Ունենք թե հանինք դուրս, չեմ էլ հիշում արդեն։ Հա, չէ, կարծեմ բան ենք արել, հանինք։ Չէ, կալային չտվեցի, կալային տվեցինք։ Կարծեմ, եթե ճիշտ եմ հիշում։ Okay, դրել մրել մեզի պետք չի։ Всё։ Բան չկար, բայց հետաքրքիր։ Մի երկու հատիկ ուտելիքի զեղչեր ու վերջ ապրանքի։ Որտեղ։ Lidl-ում։ Ժուրնալի մեջ։ Հա։ Խանութում էլ, այս Lidl-ի մի քիչ տեսակ ա, չէ՞։ Ոնց որ օտար Lidl մտնես։ Այն այնքան են գնացել, արդեն ամեն ինչի տեղը նախ գիտենք, ինչը որ տեղա դրած։ Հետո ավելի լեն ա, էսի նեղ ա, ու ժողովուրդը շատ Էսի են։ փոքր ա։ Հա, փոքր ա ու ժողովուրդն է շատ են ստեղ։ Դրա համար ճիշտ ընդ է, բայց քանի որ մի երկու բան ունենք առնելու, ոսից էլ չգնանք այնտեղ հասնենք։ Ճիշտ ա, շատ հեռու չի մեզնից, երևի մի 10 րոպեի տարբերություն կտար, չէ՞։ Այո։ Արմենը խորացել ա։ Ռուլին չափ ձև էր անում։ Ինչ է ուզում ասեի, մոռացա։ Dans Մտքիցս 500 գնաց։ mètres, serrez à droite vers Գնացինք allée լավ des ժողովուրդ, Savoies. հասնենք տեղ, կմիանանք ձեզ։ Հասանք։ Հասանք, հասանք։ Այստեղ առաջ անգամ ենք գալու, լավ մեծ է երևում։ Գնանք տեսնենք ինչ կա, չկա, ֆլֆլանք, մլֆլանք։ Մեր ուզած մի քանի պստիկ բան վերցնենք ու դուրս գանք։ Օպ։ Ահա, ահա։ Ձեզ համար էլ նորություն կլինի, էլի նոր խանութ ենք եթում։ Մենք ունենք մեր տան կողքը, բայց սկսել են կիրակի օրերը չաշխատացնել։ Առաջ բաց էր սաղով, բայց բանալին էլի մոտը։ Ամբողջ օրը բաց էր լինում, բայց բան են արել։ Սկսել են փակել, չգիտեմ ինչու։ Всё, մտանք։ Մուտքն է։ Օ, մեր Ժիֆի հոտից եկավ։ Մեր Ժիֆի des idées de génie հոտը եկավ։ Ուզում ես, հա, վերցրու, մարդ ես։ Այս ինչ երկար է արմելը։ Հո, բայց շատ է երկար, էսի ուտես, ուտես չի վերջանա։ Իմաստը։ Ա, մի հատ կեչուպ բեր վերցնենք, էլի։ Մոռացա Lidl-ից վերցնեմ։ Սի ուտելիքներն ա, սենց հետաքրքիր ձևի շոկոլադներ կա, ժողովուրդ։ Ու բավականին մատչելի, 1.18։ Ես այսօր ձեզ ծանոթացնում եմ գների հետ։ Ուզում ես դու առաջ ընկնես, ես մի քիչ դանդաղ եմ քայլում։ Սի ապակի ա։ Ո, չէ, պլաստիկ ա։ Բայց սիրուն եմ։ Պլաստիկ։ Պլաստիկ ա, բայց սիրուն ա։ Դեղ թզուկներ են, պամիդորիկ բալկոնի համար։ Ժողովուրդ, Արմենը գտավ իր երազանքների նասկին։ Բայց էժան ա, նայ, 12 հատը 10 եվրո շատ լավ ա։ Լավ, վերցրու, թողում եմ։ Չէ, ես արգելել եմ իրան նասկի առնել, ինչու, որովհետև մեր տունը, ես որ իրան նասկիների քանակը ցույց տամ, ժողովուրդ, կարելի է խանութ բացել։ Ա, հետաքրքիր ամանիկներ ա փիսիկների համար։ Սրանք ինչ են, երեխեք։ Ա, շիշ ա, երևի շիշ դնես մեջը։ Հետաքրքիր բան ա։ Երկու հատ շիշ կարաս դնես մեջը, գցես ուսիցդ, ինչքան ա, 9.99։ Շշի համար ա, հա, երևի արմ, շիշը դնես մեջը, փակես, գցես ուսիդ ու մանգալու գնաս երևի թե։ Նո, մե ուզում ասեմ երկարությունը, այդ շշի ոնց որ բան էլ լինի։ Ես գնամ մի հատ։ Հա, դու գնա, լավ։ Ես ստեղ էլ ժողովրդին մի քիչ ծանոթացնեմ ապրանքների հետ։ Սա չգիտեմ ինչ ա։ Ա, մոմ ա։ Մոմ ա մեջը։ 3.99։ Սա չգիտեմ ինչ ա, ժողովուրդ։ Սա ինչ ա, սենց կլուբնիչկան մեջտեղը։ Ինչ դնես սրա մեջ։ Շուխի։ Չգիտեմ, ինչի համար ա, ես եմ չեմ հասկանում, եթե գիտեք, գրեք էլի։ Սիրունիկ ա, բայց իմաստը, այսինք իմաստը։ Ստեղ էլ սուշի տեսակ նասկիներ կա, սուշիի նման փաթաթած։ Եղբայրս էլ ա երևի մոմ, հա, ճիշտ ասեցի, մոմ ա։ Հոտը էլ սպասեք մի հատ քաշենք։ Ցիտրուսային հոտ ունի։ Ա, վատը չէր, անուշ էր։ Բադրջան առնես, օ, ես բադրջան ունեմ տունը։ Դնես բադրջանը մեջ ասենք։ Խոհանոցի համար շատ գեղեցիկ ա ի դեպ, գիտեք։ Բայց դե, ուֆ, սիրում եմ հոմ էլ, այդտեղ փոշի ա։ Պետք է հավ հանես, փոշիները սրբես։ Լոլիկից բավականին անուշ հոտ կգա։ Լոլիկից։ Սիրուն են, սիրունիկ են։ Մեր խանութում, բայց այսքան մեծ տեսականի չկար, գիտեք, չէ՞։ Ստեղ անձեռոցիկներ են ամառային։ Ա, սրանք գուբկա է, հա։ Հա, գուբկա է։ Բայց ոնց է այս գուբկան աշխատում։ Հա, հա։ Հա, կպցնես վրեն, երբ որ պետք է գուբկան հանես, լվանաս։ Հետաքրքիր բան է, բայց դե լավ գուբկա չի, իհարկե։ Էսպես, էսպես։ Ստեղ զատիկից ա մնացել ինչ-որ բաներ։ Տապճկեք։ Այ, սրանք էլ են լավ, մեծ մոմեր են։ Հələ նայեք։ Սրանք դեկորացիա է։ Երևի թե ավելի շատ այգու համար, հա։ Սրանք հետաքրքիր են։ Լամպոչկաներ կախես, լույս տա, հա։ Ա, էլեմենտ, ա, չէ, լուսային է։ Լուսային լամպոչկա։ Լավն է, բայց որ վերցնես մի հատի համար թանկ է, 7 եւ 8 եվրո մի հատ լամպոչկան թանկ է։ Ասենք հեչի պես մի 15 հատ պետք է առնես, որ գեղեցիկ կախես, հետո հələ հաշվեք ուր է այդ հում հասնում։ Ահա, այստեղ դեկորացիաներն են, էլի լույսեր, մույսեր, բարձիկներ։ Բալկոնի երևի թե բարձիկներ են։ Օքեյ, լավ, եկեք այն կողմ եթանք։ Սրանք պատուհանների համար է, փակես։ Ես սենց բան էի մտածում, բալկոնում կախվի, արևից պաշտպանելու, հələ Արմենին նկարեմ մի հատ սենց մանրամասն, ժողովուրդ։ Ահա, Արմենին ցույց տանք, որ բալկոնի համար կարելի է, в принципе։ Խալիներ, երևի էլի դրսի, հա, դրսի խալիներ ա, այգու խալիներ ա, լավն ա, բայց դե մեզ պետք չի։ Այստեղ այդ բաներն ա։ Սրանք էլ են հետաքրքիր։ Ծաղիկների բան ա, բայց էլեմենտով աչքիս։ Հա՞։ Երևի թե էլեմենտով ա։ Չեմ հասկանում, բայց ոնց որ թե էլեմենտով ա։ Եթե էլեմենտով չլիներ, կարելի էր վերցնել բալկոնի համար, բայց չեմ հասկանում, որ ճիշտն ասեմ, էլեմենտ ա, թե չէ։ Բայց չէ, ոնց որ թե էլեմենտով չի, ժողովուրդ, չեմ հասկանում։ Սի մեղուներ ա, նայեք։ Օ, բաց ա, սպասեք, նայենք էլի։ Ու, իշո Արմենը։ Այս մանր-մանր պետք է հավաքվի։ Ապա։ Հա, չէ, լույսով ա, բանով ա։ Չգիտենք, չգիտենք, վերցնենք, չվերցնենք։ Մեղուները սիրուն են, բայց որ բաց էր, այդքանն էլ լավ չի, որ բաց ա, գիտեք։ Թե չէ, կարելի էր վերցնել, ստեղ մենակ ծաղիկներ ա։ Մեղուները լավն էին։ Չգիտեմ։ Ես չգիտեմ, ժողովուրդ, ուզում եմ, թե չեմ ուզում։ Մտածում եմ հələ որ։ Բայց սիրուն կլինի։ Լավ, բերեք վերցնենք, հա։ Տենամ Արմենը ինչ կասի։ Սա կասի, էլի սկսավ հավաքել այն ինչ որ պետք չի։ Հերիք ա հավաքես այն ինչ որ պետք չի։ Ասի կասեմ, լավ եմ անում, հավաքում եմ։ Էս էլ ա էլի լույսերով ա, նայեք։ Բայց, հա, երևի էլի լույսով ա։ Ուպս, ուպս, գնում էր։ Զատիկ ա։ Թե մեղու ա, մեղու ա ավելի շուտ։ Թիթեռ, մեղու։ Ստեղ էլի բալկոնի դրսի դնելու բաներ ա։ Իշի ինչ ա։ Իշի ինչ ա, ժողովուրդ։ Օխ, ծիտիկի համար ա, հա, երևի։ Այ, ծիտիկի բունիկ ա։ Բայց մենք ծիտիկ չենք ուզում, բունիկ չենք դնում։ Ներող եղեք, ծիտիկներ։ Օ, այս է նստարան ա ծիտիկների համար ա էլի, որ կերը լցնես, գան ուտեն, բայց մենք սաղ փակել ենք, մեզ մոտ ծիտիկ չի գալիս։ Այստեղ ինչ կա։ Այստեղ մեզ բան պետք չի։ Հետաքրքիր բան չկա, ժողովուրդ։ Ահա։ Ստեղ բասեյնի, լողավազանի բաներ ա, մեզ պետք չի։ Այստեղ երեխաների բաժին ա, բավականին մեծ, տիկնիկների տեսականի ա։ Սենց քարիկներ ա երևի, որ կպցնեն, եթե կուզենան իրենց վրա։ Բարբիներ։ Մեծացան երեխեքը։ Օխ, օխ, պոչիկը, մազերը խիտ։ Այս բոյով կուկուներից Նանիկը ուներ Հայաստանում այն ժամանակ։ Նորույթ էր։ Այդքան, օքեյ, ստեղից դուրս գանք, կարծեմ այս սրանք երգողներն են, չէ՞։ Այնքան են երգացրել, չեն երգում։ Ա՞։ Всё, չես շարժվում։ Բայց պետք է շարժվեր։ Սենց պիտի աներ։ Ես կանեմ։ Ալի, ալի։ Հոպ, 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 հոպ։ Ամոթ քեզ։ Այնքան ա պարե հոգնել ա։ Ծերությունը լավ բան չի։ Օքեյ։ Ստեղից հելանք։ Չգիտենք Արմենը ուր ա։ Պուֆիկները լավն են, գիտեք, մտածում եմ մեկ-մեկ այն կրեսլոները մեր հանեմ, սենց երկու հատ պուֆիկ դնեմ, որ անկեղծ ասեմ։ Մեր պուֆիկներից ես, մեր կրեսլոներից հոգնել եմ, էս էլ ա լավը, գիտեք, բայց չգիտեմ ինչով։ Երևի իրար վրա ինչ որ սեղանի կա, հա, երևի կարող ես մեծացնել, հա, 3 հատ սարքես, բայց դե չենք ուզում, չէ։ Սի մտանք նորից գեղեցիկ բաժին, ժողովուրդ։ Ես գույների մեջ չի մեր տունը, դրա համար չի սազի սենց բաներ մեզ։ Բայց դե ցույց տամ այս կողմում էլ սենց բարձիկներ ա։ Անեք սա գեղեցիկ ա, բայց չգիտեմ, մեկ ուզում եմ առնեմ, մեկ չեմ ուզում, բայց հետաքրքիր բան ա ծաղկաման որպես, հետաքրքիր կնայվի։ Սիրուն ծաղկաման ա, նուրբ։ Ունեմ ծաղկամաններ, դրա համար չեմ ուզում ծաղկաման։ Մի հատ տեսնենք ինչ վարագույրներ կա։ Հյուրասենյակի համար գեղեցիկ բան կճարենք, թե չէ։ Հետաքրքիր ձևի ա լինի այդ կողքից։ Բարակ ա։ Հետաքրքիր ձևի ա։ Սա էլ ա հետաքրքիր։ Նայեք։ Հաստ ա, սպիտակ։ Սենց վիլյուրից կա։ Հետաքրքիր ա։ Սի խալի ա։ Փոքրիկ խալի ա երևի։ Եկեք ես սա դնեմ այստեղ, հետո կգամ կվերցնեմ, էլի ձեռքս հոգնեց, տեղ չունեմ դնելու։ Հիմա որ նայում եմ, ինձ խանգարում ա դա։ Այստեղ բաներ կա։ Էլի գեղեցիկ։ Էս ոճի մեջ։ Սա իհարկե ամբողջ չի։ Ա, այս գույներն են շատ գեղեցիկ։ Կանեի այս գույների մեջ, գիտեք, չէ, սենյակը, զալը, հյուրասենյակը մեծ հաճույքով այդ գույների մեջ կանեի։ Մեկ էլ տեսար, փոշմանեցի, որոշեցի ու արեցի։ Սա սենց բարձիկներ կա դիվանու համար, բազմոցի։ Օ, սա գեղեցիկ ա, նայեք։ Ուզում եմ զալի վարագույրները փոխեմ, բայց հələ չեմ որոշել ինչ եմ ուզում։ Պարդոն։ Կորոշեմ, նոր միգուցե միասին անենք։ Սա հոտեր են, բայց ունեմ, ինձ հոտ բերել են նվեր։ Սա էլ ա հետաքրքիր։ Սա էլ ա հոտ։ Գեղեցիկ նվեր ա, նայեք։ Բամբակի հոտ, չգիտեմ, բայց Կարելի ա վերցնել տուալետում դնել։ Եկեք վերցնենք լավ մի հատ տուալետի համար։ Այնի դրեցի ձեռքիցս, էսի վերցրեցի։ Սա ես եմ։ Շատ գեղեցիկ բաներ կա, այս խանութը ոչ մի անգամ չեմ եկել։ Այստեղ արհեստական ծառեր են էլի, տան համար երևի կամ չգիտեմ, բակի համար։ Վարագույրներ այդ ոճի մեջ։ Այստեղ, որ ասում ա, աչքերդ աջ ու ձախ ա վազվզում, լրիվ էդ ա։ Ու միանգամից ուզում ես ամեն ինչ ձևափոխես տան մեջ։ Այ, սա ինչ ա։ Պլեդ, ադյալիկ։ Սա էլ ա գեղեցիկ բան։ Այս գույներն էլ եմ շատ սիրում։ Սրանից ունեմ։ Օ, 5-6 եվրո եմ տվեց սրան, ինձ թվում էր էժան ա։ Ահա։ Երևի Արմենը հիմա ինձ ա ման գալի, բայց ես խորացել եմ այսօր։ Հա, բա ծանոթանանք, տեսնենք ինչ կա, մյուս անգամ որ գանք։ Օ, Արմենը էս ա։ Լավ մեծ ա, չէ՞։ Հա, առաջին Հա։ Լավ բաներ կա ու լեն ա, ու մարդիկ քիչ են։ Հա, բայց եկել ենք, մի հատ ֆրանկ նոր հետ ենք, էլի։ Այդքան եկե հասել ենք։ Ստեղ էլ լիքը լավ բաներ կա էլի տան համար։ Տեսնենք, եթե վարագույրների բաժին կգտնենք, թե ոչ։ Արա։ Հես են լարագույրներ։ Գիտես ինչ ձև, ոնց որ այնպես տպավորություն լինի, բաժին-բաժին, ինչ որ ոճ լինի։ Այսինքն, եթե ուզում ես այս գույնի մեջ տունդ լինի, ամբողջը այդ ոճի մեջ է։ Շատ ճիշտ են մտածել։ Խառը չի, աչքերը չի հոգնում ու քեզ մոտավորապես ընտրություն է տալիս, թե դու ինչ ոճի մեջ ես ուզում։ Սրանք բաներն են։ Ես աչքիս զալի փոփոխություն եմ անելու հյուրասենյակի ժողովուրդ։ Էսի բանա, ալբոմ ա նկարների։ Գեղեցիկ է։ Սիրուն է, շատ հանգիստ գույն է, չէ՞։ Հանգստացնող, չհոգնեցնող է։ Ստեղ ինչ կա։ Ստեղը կադրներն են ու Մոմեր ա բաներ։ Դու անցել ես ստեղով։ Ֆրֆրացել ես առանց ինձ, էլի։ Արմեն, դուբլը ֆասերից չկար, նայել ես։ Այն, որ բալկոնում օգտագործեցինք, է, կպցրեցինք։ Ստեղ էլ ա լինում, մի հատ ուզում եմ տեսնենք, որ լինի, վերցնենք, էլի։ Արի մի հատ վարագույրների մոտով շրջենք։ Արմենը արդեն լոդկայի քիթը դեպի պարկինգ ա ուղարկել։ Էս էլ վատը չի, в принципе։ Բայց հələ չգիտենք։ Օ, այս բարձն էլ ա սիրուն։ Մեր դիվանում կսազի։ Գույները նուրբ ա ու նման ա։ Բայց մի հատ ա։ Մի հատ ա։ Ինչու՞։ Ինչու՞ ես մի հատ։ Այս կողմը սև ու սպիտակ սիրող մարդկանց ոճն ա։ Մեր զալը այդ գույների մեջ ա, էլի։ Նենց ասեցի։ Այն վաղ սիրում էի ժողովուրդ, հիմա բայց էլ չեմ ուզում։ Հիմա ուզում եմ այդ սևը փոխեմ ուրիշ ինչ-որ գույների մեջ ու միգուցե անեմ, գիտես, չէ՞։ Գիտեք, չէ՞։ Սրանք 6.99-ից դարձել են 3.99 բարձիկները։ Լավն են, բայց էլի չունենք այդ ոճի ոչինչ։ Մեր վարագույրներից ա։ Էսի, որ հիմա զալում ա կախված, սրանից ա մերը, բայց ուրիշ գույն ա։ Սաման ասում ա, մամա, հաստ վարագույր կախի ամառվա համար։ Հիմա չգիտեմ, միգուցե սրանք լավ էժանացել են, 7.99։ Բայց ինչ եք կարծում։ Այս գույնի մեջ հələ մտածեմ։ Սա էլ նույնի այս մուգ գույնն ա, բայց մուգ գույն չեմ ուզում։ Նիխա չէ մուգ գույն։ Հələ մտածում եմ, ժողովուրդ, երբ որ կորոշեմ ինչ ոճի մեջ եմ ուզում, նոր այդ վաղ կգամ կգնեմ միանգամից ստեղ։ Սրանք արհեստական են, բայց ոնց որ բնական լինեն, ժողովուրդ, ինչ լավ են սարքել։ Շատ գեղեցիկ է, պրոստը արհեստական է։ Արհեստական է։ Արհեստական տուալետում կարաս դնես, ասենք, էս էլ է գեղեցիկ։ Վազան էլ ա լավը։ Առնես վազայի համար։ Տուալետի համար, հա, բաղնիքի, օրինակ, բաղնիքում եթե ուզում ես դնես, արհեստականը վատ չի նայվում։ Սա էլ ա գեղեցիկ, ի դեպ, սենց ինչ-որ կախովի, նայեք, քարերով մեջը, սենց թափվող։ Ու էժան ա, 9 եվրո 99 սանտիմ, թանկ չի։ Սենց արհեստական փիսիկներ կան։ Փիսիկներ արհեստական։ Բավականին շատ արհեստական ծաղիկներ կա ստեղ։ Սրանք արդեն բնական են, սրանք բնական են։ Լավն են։ Զալի փոփոխություն ա մեզ սպասվելու, ժողովուրդ, աչքիս։ Աչքիս, աչքիս, մենակ որոշեմ ինչ գույների մեջ ու մենք կգանք միասին ու կանենք գնումներ մեր զալի փոփոխության համար։ Օ, սա էլ ա լավը, նայեք։ Լավ շոլկ ա, հետաքրքիր ա։ Սպիտակը ամեն դեպքում, սպիտակը ամեն դեպքում պետք ա, բայց չնայած լիքը կա, լավ, հետո կգամ, եթե միանգամից առնելու լինեմ, կառնեմ։ Ուպս, բայց էսի լավն էր։ Զգում եք ինչ։ Հաճելի է ու շատ բաց չի, նայեք։ Ինքը լավ հաստ է բավականին։ Լավն էր։ Ուղղակի Սերինեն պետքա որոշի, չնայած բազմոցը բազմոցի հետ պետքա համապատասխանացնեմ։ Դրա համար պետքա մտածենք ինչ գույներ ա մեզ պետք։ Այստեղ էլ կան վարագույրներ։ Այս իմ բարձիկից է, պրոստը իմը կանաչն է։ Շատ մեծ է։ Հա, հեսա, էս իմ բարձից է։ Սրանից ունեմ երկու հատ տունը։ Հենց սրանցից։ Ահա։ Տասկի։ Ուզում ես իթես ավտոն։ Դե տուր, տուր գնա։ Տուր, պասի։ Արմենը մեզ լքեց, մեջքը հոգնել էր, ասում է գնամ ավտոյի մեջ, ասի դե գնա։ Ես շարունակեմ նայել, որտեվ ուզում եմ տեսնեմ ինչ կա։ Նորից նույն վարագույրներն ա։ Սա էլ ա հետաքրքիր, բայց խոհանոցի համար։ Սրանից ունեցել եմ խոհանոցի համար ու շատ եմ սիրում։ Հետաքրքիր ա, էս ոճը սիրում եմ, բայց արդեն ունեցել եմ, էլ չեմ ուզում։ Այ հիմա այն է։ Օքեյ, վարագույրները նայեցինք ժողովուրդ, բայց համարյա եւ ուй, հիշիշ մեծ ա։ Անվերջ է այս խանութը, դրա համար Արմենը գնաց աչքիս։ Անվերջ խանութ ա, բայց ես էլ երևի դուրս գամ արդեն։ Ստեղ անկողիններն ա։ Օй, ես շոգից անկողինները չեմ սիրում։ Ունեմ։ Ձմեռը ցուրտ ա, ամառը շոգ ա։ Էսի վատը չի։ Էսի լավն ա, բայց էսի չգիտեմ որտից են բերել, դրել էստեղ։ Մեր անկողինը հիմնականում ես սպիտակ եմ օգտագործում։ Սկսել եմ սպիտակ գույնը, մենակ։ Ստեղ։ Գիտեք, չէ, Ֆրանսիայում ժողովուրդ, այսենց պրոստիները առանձին են ծախում։ Ու ռեզինկաներով ա հիմնականում։ Հիմնականում այդպես է։ Սրանք բանն ա։ Բաղնիքում գցես ոտքի տակ, լավիկն ա, փուտուրիկ։ Բայց չգիտեմ որտեղից են բերել դրել ստեղ, բայց ինը չի։ Այսպիսի կա։ Սրանք չգիտեմ ինչ ա։ Երևի պատ պրոստինի տակ գցելու։ Սրանք դիվանի վրա քաշելու է։ Բարձեր։ Ժողովուրդ, աշկից մենք այսօր էս սաղ չենք անցնի։ Ես Արմենին մենակ այդքան թողեմ, հետո կնեղանա, կասի, ինձի թողեցիր։ Ահա, սա էլ ա գեղեցիկ, նուրբ ու բամբակից ա։ Բայց ես զալն եմ ուզում փոփոխություն։ Ինձ ուրիշ բան չի հետաքրքրում։ Սա էլ ա սիրում, բայց բանա, այդքան էլ հաջող մատերիալ չի, սղլիկ ա։ Ոչ։ Էսի, էսի հետաքրքիր ա, բայց չգիտեմ, բայց հետաքրքիր ա։ Էսի վատը չէր։ Էսի կարելի ա մտածել։ Սենց տեղաշոր էլ կա, հələ տեսնենք էս ինչ ա։ Սեղնագործած կողքերով։ Հետաքրքիր ա։ Անի վատը չէր։ Celui-là, il est très beau. Էս էլ ա հետաքրքիր, ժողովուրդ, սիրուն ա էսի։ Սենց էլի փորիկներով։ Էսի սիրուն ա։ Էսի վատը չի, բայց գին չկա սրա տակ։ Օ, երևի սա ա, հա։ Ալիսա։ Չէ, Bleu Sun։ Սրանը չի տալիս, չգիտեմ։ Հա, չէ, սրա կտորը լավ է, չի։ Չկա, գինը չկա դրա։ Ամեն բոլորի գինը կա, դրանը չկա, երևի նոր են բերել դրել։ Գինը չկա։ Դե գինը որ չգիտենք, վերցնենք, տանենք, հասցնենք կասա, ասենք, ասեն 60 եվրո։ Այս սրանից է հիմա մեր տեղերին գցած։ Այս նույն սրանից, բայց չէ, նույնը չի։ Մերը բամբակ է, այսի մեջը սինթետիկ կա։ Մերը բամբակից է։ Լրիվ բամբակ է։ Էսի չէ, էսի։ Ստեղ արդեն գունավոր մունավոր չենք ուզում։ Այն կողմերից բան չունեմ գնելու, լավ, այսօր այն կողմ չեն գնում։ Ես որ ճիշտն ասեմ, այդ վարագույրները ինձ դուր եկան, որ անկեղծ ասեմ, այս շոլկերը որտեղ էր։ Որտեղ էր։ Որտեղ տեսա, ժողովուրդ, այդ շոլկից վարագույրը ես, այն մյուս կողմն էր։ Հələ, հələ։ Այստեղ էր, չէ՞։ Ու մտածում եմ վերցնեմ, ասում եմ կարող է հետո չլինի։ Հա։ Սաղ սենց կախեմ, թե երկու հատ սենց, երկու հատ էլ հաստ։ Ինչ եք կարծում։ Հələ էսի ստեղ։ Ես իմ վրա չեմ կարում։ Համոզում է ինքս ինձ, որ ոչինչ չկախեմ հիմա, չփոխեմ, բայց չեմ կարում։ Այն մյուսները ուր է, որ տեսա հավանեցի, այն մյուս կողմն է։ Հələ եկեք եթանք այն մյուս կողմը, այստեղ էր, չէ՞, կարծեմ, որ նայեցի, դուրս եկավ։ Այս սրանք էր, կարծեմ, որ դուրս եկավ։ Այս 240 է, այս 240 է։ Ռեսկի փոփոխություն չի, բայց սպիտակից այդ գույնի վրա։ Ինչ եք կարծում դուք։ Սերին է մտածի։ Հա, բայց ինչ անենք, թող ռեսկի փոփոխություն լինի։ Բերեք վերցնենք, լավ։ Դիվանու հետ է կսազ ինձ թվում է։ Այս Արմենը կասի ինձի. «Ճամփիր, դու գնացիր, որ այսենց բաներ անես»։ Օքեյ, լավ, գնացինք, թե չէ Արմենը ինձ կծեծի։ Ժողովուրդ, երևի թե այդ վարագույրները վերցնեմ, զալի վարագույրները փոխենք։ Սա էլ է հետաքրքիր, գիտեք։ Բայց չէ, սև ու սպիտակ։ Սիրուն ա ոճը սև ու սպիտակի, կլասիկ ա, բայց լրիվ սև չեմ ուզում, սա լավ ա, բայց հանգիստ գույն ա։ Հանգիստ գույն ա, բերեք վերցնենք։ Ինչու ոչ։ Ժողովուրդ, մենք արդեն տանն ենք, բավականին երկար ժամանակ, երևի մոտավորապես մի 3-ից 4 ժամ արդեն անցել ա։ Եկանք, արագ հաց կերանք, սուրճ խմեցինք։ Ինչ արեցի, խառը խշտի գործեր կար, արեցի, զանավեսկաները արդուկեցի, Արմենի հետ կախեցինք, այս տեսք ունի մեր հյուրասենյակը հիմա։ Դեղնա մարմնագույն զանավեսկան վերածվեց մոխրագույնի։ Ինձ թվում է, որ գեղեցիկ է, կրեսլոների հետ է սազում է։ Արանքում ինչ-որ կանաչ բան է պակասում, այս ծառը օրինակ սիրուն կլիներ արանքում որ լիներ, բայց մի քիչ երկար սենց բարակ ինչ-որ տումբչկա է պետք, որպեսզի դրվի վրեն։ Հաջորդ անգամ որ գնամ, հələ կնայեմ, շատ մեծ չեմ ուզում, որտեվ տարածքը որ շատ մեծ չի, ու մենք անդադ բալկոն ենք գնում գալի, հատկապես հիմա։ Դրա իսկ պատճառով շատ մեծ բան չեմ ուզում, բայց ընդհանուր ինձ թվում է, որ լավ է ստացվել։ Հեսա սենց ցույց տամ։ սենց ցույց տամ, որ պատկերացնեք։ Ինձ թվում է, որ սազում է կրեսլոների հետ։ Կրեսլոն չգիտեմ հայերեն ոնց է, դիվանը բազմոց է։ Կրեսլոն չեմ իմանում։ Ահա, ժողովուրդ, էսի եղավ։ Հոտը Նանիկը տարավ իրա սենյակ։ Այն մյուս հոտը, որ Ալունա ընկերուհին էր բերել, բերել էր Սամոնա, Սամոնու ու Էլենը գողացան իրանց Սամոյի սենյակում դրեցին։ Այն մեկը Նանիկը տարավ իրա սենյակ, մի խոսքով մենք մնացինք առանց հոտ։ Բայց ոչինչ, հետո նորից կգնեմ։ Ձմերուկ կտրեց Արմենը։ Նորից կոֆե եմ դրել, ձմերուկ ուտենք։ Մեր խանութում մառոժնի կա, ժողովուրդ, հեսա ձեզ ցույց տամ։ Այդ մառոժնին Արմենը շատ է սիրում։ Հայկական մառոժնիի համն ունի։ Մեկ վայրկյան հատ լույսը վառեմ այստեղ։ Եվ շատ էր մուգ, շատ էր մութ։ Հայկական մառոժնիի համ ունի։ Հավանում է շատ ու շատ մատչելի է ի դեպ։ Տուփը հեսա, դուք է մարդս կուզենաք գնեք։ Սա հանեմ, ինքը հեսա։ Շատ սիրուն է ու Հայաստանի մառոժնիի այն պլոմբիրի համ ունի շոկոլադից, բեզե չի, եթե կմտածեք, որ բեզե յա ինչ որ բան է, չէ, բեզե չի, շատ համով է, այնպես որ խորհուրդ եմ տալիս, եթե սիրում եք վանիլային պաղպաղակ, 4 ու քանիս է։ Вообще թանկ չի, զարմանալի է, չգիտեմ, ու ակին մեծ է։ Lidl-ի ապրանքները ինչ գնել եմ, ցույց չեմ տալի, դե մանր մունր բաներ էին գնել, ոչ հետաքրքիր, այնպես որ ցույց տալու բան չկա։ Հիմա ես մտածում եմ այս խոհանոցի զանավեսկաների համար, բայց երևի կթողեմ, մյուս շաբաթ, եթե ստացվեց, գնացինք այդ խանութ, խոհանոցի զանավեսկաների կնայեմ, ուրիշը կվերցնեմ։ Ի դեպ, իմ ընտրած զանավեսկաները զեղ չէր, վճարեցի, դուրս եկա, հետո արդեն Արմենը ավտոն խոդ տվեց, քշեցինք բավականին երկար ժամանակ ու տեսակ զգացի, որ երկար չէ, մի երևի 3 րոպե կամ 4 րոպե։ Զգացի, որ ինչ որ շատ եմ վճարել իմ հաշվարկով, որ ես գլխիս մեջ հաշվարկ էի արել, այդքան չէր բռնել։ Կտրոնը լավ է, վերցրել էի։ Վերցրեցի, նայեցի, մեկ է տեսնեմ, որ զեղչը չկա, զեղչով չի անցել։ Ասի Արմեն, հետ ենք եթում։ Ամեն դեպքում 10 եվրո տարբերություն էր տալիս, 10 եվրոն էլ քիչ չի, 1 ժամ աշխատանք ա Ֆրանսիայում, 1 ժամ հո անվճար չէինք աշխատելու, ճիշտ ա։ Հետ վերադարձանք, այդ աշխատողը ասում ա, հեսա մի հատ նայեմ, կտրոնը նայեմ, էս նայեմ, էն անեմ, կոդը նայեմ, ես գնացի նախօրոք նկարեցի, ասեմ ինչի, որովհետև հնարավոր ա, որ մինչև դուք էս կողմ էն կողմ եք անում, մեկ ուրիշը գնա այդ գինը հանի, ու հետո գնաք տենաք, այդ գինը էլ չկա։ Չնայած ես վիդեո էլ էի արել, բայց մի հատ էլ նախապես գնացի ֆոտո արեցի, որ ցույց տամ, որ այդ գնի տակ ա կախված եղել, ու ուզեք չուզեք, այդ գնի տակ էլ պետք ա ինձ տաք ապրանքը։ Մի խոսքով, եկեք ձեզ այսպես դնեմ, ես պաղպաղակը կտրեմ։ Նայեց, նայեց, այդ աղջիկն ասաց, այո, 10 եվրոն հանեցին և տվեցին ինձ։ Քիչ չի։ 10 եվրոյի մի հատ զանավեսկա էի անում։ Ինքը առանց զեղչ անցել էր 12,99, իսկ ես զեղչով 7,99-ով պետք է առնեի։ Այնպես որ, ու լավն է, այդ սպիտակ զանավեսկաները շատ դուրս եկավ, շատ որակով ա, սենց փայլուն, շոլկ ա ու հաստ ա, որակով ա շատ։ Այնպես որ խորհուրդ եմ տալիս, եթե մոտիկ եք ապրում, եթե սպիտակ վարագույր եք ման գալիս ու որակով, իրոք որակով, արժի գնալ առնել։ Արմենը մեծ ա սիրում, ես շատ մեծ չեմ ուզում։ Երեխեքն էլ Սամուն ու Էլենը գրեցին, տորթ թխեցին։ Ուզում էի միասին մի բան պատրաստեինք։ Ինձ ասին, մամա, մենք այդքան ժամանակ չունենք, մենք հիմա ենք ուզում բան սարքենք։ Դրեցին, իրանք իրանց համար տորթ թխեցին։ Ու շոկոլադը։ Մենա։ Մի խոսքով, էս էլ էսպես։ Հիմա մենք սուրճը խմենք։ Մի քիչ հանգստանանք, հետո տեսնենք ինչ ենք անում։ Եկեք ուզում եք մի հատ մոտիկից ձեզի ցույց տամ վարագույրի որակը։ Չգիտեմ, ինձ թվում է, որ միգուցե երևա, սենց, զգում եք շոլկ ա ինքը մեջը, շատ լավն է, չգիտեմ, ինձ դուր է գալիս։ Այս գծիկներն է, հետաքրքիր է, հետաքրքիր ոճ է տալիս մեր վարագույրներին, մի խոսքով, այսպես ժողովուրդ, երևի այսքանով մեր այսօրվա վլոգը կավարտեմ։ Խանութում երկար չշրջեցինք, խանութը շատ մեծ էր իրականում, այն կողմերի վրա ինչ որ տեխնիկա բան կար, Արմենն էր գնացել նայել, հետո որ Արմենը շուտ դուրս եկավ խանութից, որտեղ մեջքը ցավում էր, չէր կարող երկար քայլել։ Ես էլ մենակ այդքան էլ հավես չունեի ման գալու, որ ճիշտն ասեմ, որ գիտե արդեն Արմենը ավտոյի մեջ սպասում է, ոնց որ անհանգիստ լինեի, ասի լավ, կմնա ուրիշ անգամ։ Հենց որ հաջորդ անգամ որ գնանք, մի լավ կուսումնասիրենք, կշրջենք այդ խանութով։ Այսպես, ինչպես միշտ ասում եմ, շնորհակալություն, որ դիտեցիք։ Շնորհակալություն, սիրելիներս, որ բաժանորդագրվում եք, շատ հաճելի է, շատ շնորհակալ եմ։ Մենք համարյա դառնում ենք 6000, իսկ 6000-ը ինձ թվում է փոքրիկ թիվ չի, փոքրիկ ալիքի համար։ Օր օրի շատանում ենք մեր սիրո տանիքում, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Զգում եմ, որ հաճույքով եք դիտում եւ իհարկե թե հաճույքով չդիտեիք, չէիք բաժանորդագրվի։ Եվս մեկ անգամ շատ շնորհակալ եմ եւ ինչպես միշտ ուղարկում եմ պաչիկ եւ քանի որ Արմենը կողքս չի, ես Արմենի փոխարեն կասեմ մնաք բարով։ Պաչիկ։